Ka zhorçan. Estar verin arti çoren, ka? Des pavmarutsyanun el nuypes nakatoghutyun em anum, vorovetev zhorçan chi kareli 2-3 nist batsakael, heto tens barehachel, gal yev voroshel or 40 rope yeluyt en gunel. Amenayn hargankov. Խնդրում եմ հարգեք Երևանի ավականու ինստիտուտը։ Ժորժ ջան, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Չէ, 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 էս հանգիստ, օնլայնությունները հանգիստ։ Եվ զգուշավոր, ես ընդամենը խնդրում եմ պահպանել կանոնակարգը, սա թատրոն չի, բեմ չի, մոնո ներկայացումը չի։ Շնորհակալություն։ Պան Գալջյան, խնդրեմ։ Հետո մի օր բայց անպայման հարցրեք, թե ինչ սանիտետի գործով ինչ ելույթներ են։ Բարի եղեք ամբողջ կազմով եկեք, ելույթները ունեցեք, հարցերին է պատասխանեք, այստեղ բան չի էլի, թատրոն չի իրապես, էլի երրորդ նիստին տենց մի հարցին ներկայանում են, դες պետք է ելույթ ունենան կիլոմետրերով։ Բարև ձեզ, պարոն Գալջյան, խնդրեմ։ Կարտենք, ճիշտ ասած, տենց մեր կու տարի չենք տեսել։ Պարոն Մարության, ես ձեր ուրվականի հետ կխոսեմ ամեն դեպքում, որովհետև դուք 3 ամիս անտրված եք, բայց 15 րոպեով բարեհաճեցիք գալ, այն էլ ուզեցիք արտոնյալ պայմաններ ստանալ ու գնացիք, երբ որ դրանք չստացաք։ Իհարկե ժանրի կանոնների համաձայն ցիցաղալու էր որոշ դրվագներ եւ մենք ընդունեցինք եւ ցիցաղացինք, բայց նաեւ կար լացելու դրվագներ, որովհետեւ երբ որ խոսվում է վատ անարդյունավետ ծախսերից, ես հիշում եմ անկեղծ ասած մեր այսօր տրանսպորտային համակարգում ձեռք բերված դեռևս 19 թվականին, եթե չեմ սխալվում, ձեռք բերված գազելները 20 թվականի արտադրության, որոնց որ եթե չեմ սխալվում կեսը, հա, կեսը մոտավորապես արդեն փչացել է։ Պարոն Մարության, ես կխնդրեմ դուք վերադառնաք դահլիճ եւ մյուս հարցի քննարկման ժամանակ էլի ձեր ելույթ իրավունքից օգտվեք եւ երևանցիներին բացատրեք, թե ձեր քաղաքապետ եղած ժամանակ գնված գազելների կեսը ինչի է այսօր փչացել։ Դուք ունեք դրա պատասխանը, դուք կարող եք դա հանրությանը դրա համար տալ պատասխան։ Եվ խոսում եք տարբեր ծախսերից, չգիտեմ, անարդյունավետ ծախսերից եւ այլն եւ այլն, լավա կոռուպցիայից չխոսացիք, այդ մի սահմանը չհատեցիք, որովհետեւ իրականում դա խոսալու բան էլ չկա, չեք կարող խոսալ։ Եվ ես հուսով եմ, որ այսուհետ Պարոն Մարությանը եւ մյուսները, որտեղ ինչ-որ տենց մարդիկ կան, որ իրանց տենց երկնքում աստղեր են պատկերացնում եւ տենց չպետք է գան ստեղ, ովքեր որ չեն պատրաստվում գալ ստեղ, թող մանդատները վայր դնեն, գնան, թե մի խմբակցությունից տենց մարդ կա, թե այս մյուս խմբակցությունից կար, եւ մենք չենք պատրաստվում հանդուրժել տենց իրավիճակներ, եւ ափսոս, որ այդ խմբակցությունը խոսեց, բայց չունեցավ ուժ, որ լսեր, թե ինչ են խոսում դիմացինները, եւ դա արդեն իսկ խոսում է նրա մասին, որ չկա լսելու ունակություն, կա ուղակի քննադատելու ունակություն, եւ տվյալ անձը, որ նորստեղից խոսում էր եւ իր օրոք էլ կային բազմաթիվ խնդիրներ, ինքը այդ քննադատությունը չեր ընդունում, բայց հիմա քննադատելուց տենց շատ հեշտ է, ես հուսով եմ, որ հաջորդ անգամ լսելու ունակություն գոնե կլինի։ Շնորհակալ եմ, պարոն Հովանիսյան, արտահերտ ելույթ իրավունքով։ Շնորհակալ եմ, պարոն քաղաքապետ, հարգելի գործընկերներ, անկեղծ ասած մի պահ շատ էի ուրախացել, եւ երբ հասկացա, որ ի վերջո այս 2 տարի հետո կլինի ի վերջո այն դրվակը, երբ կարողանանք թեկուս մեր կողմից անպատրաստ, բայց իհարկե հաշվի հարգելով, որ պարոն Մարությանը ի վերջո բարեհաճեց եւ եկավ, գոնե մի քանի մտքերի փոխանակում կազմակերպել, կամ օրինակ նիստի ավարտից հետո մտքերի փոխանակման ժամանակ շատ պարզ խոսել, բայց ցավոք պարոն Մարությանը, ինչպես 2 տարի առաջ որոշեց ելույթ ունենալ եւ թողնել դալիճից գնալ պատասխան ելույթներ չլսել, ինչպես նախընտրական շրջանում որոշեց դեբատների չմասնակցել եւ նույնպես հակառակ կարծիք եւ գոնե որևէ դիալոգ չունենալ գործընկերների հետ, այնպես էլ այսօր որոշեց հենց բյուջեի քննարկումից 5 պակաս գալ
այս ամբիոնում ունենալ ելույթ եւ նույնպես չլսել եւ նքել ես դալիճը։ Ես իհարկե լիահույս եմ, որ եթե որ մենք դեռ առիթներ կունենանք, եթե դրա համար պետք կլինի եւս 2 տարի, ես օրինակ անկեղծ ասած այդ տարբերակներն դիտարկում, որի վերջո այդ առիթը կստեղծվի, որպեսզի մենք քննարկենք միասին մեր նախկին 5 տարվա ընթացքում հողամարության ժամանակակատվածում կատարած աշխատանքը, բայց ես չեմ ուզում շատ հեռու գնամ, հենց այսօրվա նիստից մի բառ եմ ուզում մեջբերել պարոն Մարությանի կողմից, թիմակցի կողմից, ում ունի Իզաբելա Աբգարյաներ, ով երբ մենք այսօր խոսում ենք 2024 թվականի բյուջեի մասին եւ խոսում ենք հորիզոնական միջոցառումների մասին, վարկային ԵՆԲ-ի դրամաշնորային ծրագրի շրջանակում, իսկ ասելով դրամաշնորային ծրագիր, այնտեղ կա նաև մեծ գումարներ, որոնք տրամադրվում են մեր դոնոր կազմակերպություններից, Տիկին Աբգարյանը ասաց, իսկ դա ի՞նչ ծրագիր է, եւ այո, իրականում դա շատ ցավալի է, որովհետեւ այդ ծրագիրը 2017 թվականին էր դեռ կնքված, բայց մենք այդ ծրագրի մասին իմացանք օրինակ 2022 թվականից հետո, երբ սկսեցինք այդ ծրագրով զբաղվել, եւ դա նորմալ չէ, որ 2017 թվականից 2018 թվականից բազմաթիվ ծրագրերի մասով մենք ունենք այդ հարցադրումը, բա այդ ի՞նչ ծրագրեր են, որովհետև այդ ծրագրերով որևէ մեկը պրոֆեսիոնալ ձևով չէր զբաղվում, կամ զբաղվում են մոտավորապես, օրինակ մետրոպոլիտենի մասով մեզ 3 տարի խոսվում էր, ասում էր, որ մետրոպոլիտենը կարելի է նախագծել, այսինքն 50-60, այսինքն նախագծել եւ կառուցել 50-60 միլիոնով, 2022 թվականից նոր սկսեցինք պրակտիկ աշխատանքներ այդ ուղղությամբ, որովհետեւ մինչև այդ ուղակի խոսվում էր այդ նախագծի մասին, հիմա արդեն նախագծման աշխատանքները ավարտական փուլում են եւ որևէ մեկի մոտ կասկած չկա, որ մենք իրականացնելու ենք այդ պրոյեկտը, բայց պարզվեց, որ մետրոպոլիտեն կառուցելը իրականում շատ ավելի թանկ է եւ նույն կառավարման ոճը անտեղյակ լինելու, ուրեմն տեղականներով կամ վարչության պետերով կարծիքների հիման վրա, ու այսինքն հիմնվելու եւ անձամբ չտեղեկանալու եւ անձամբ գործերը չվարելու, բերել է մեզ շատ լուրջ խնդիրների։ Դրա համար մենք այսօր ունենք օրինակ ձեռք բերված ավտոբուսներ, որոնք կարելի ասել շարքից դուրս են եկել եւ ընդհանրապես չեն տեղավորվում մեր տրանսպորտային ռեֆորմի մեջ, խոսքը գնում է գազել մագնիշեի ավտոբուսների մասին, եւ եկեք այստեղ հաշվենք, թե ինչ գումարի մասին է, ինչ գումարի մսխման մասին է խոսքը գնում, եւ հավատացեք, սա 50 կամ 60 միլիոն դրամի պատմություն չէ, եւ եթե մենք այդ ավտոբուսները մոտ ժամանակներս երևի ուրեմն դադարեցնում ենք շահագործել, ապա ով է դրա համար պատասխան տալու եւ ում սխալ որոշմամբ է այդ գնման գործընթացը կայացել։ Եթե մենք խոսում ենք համայնքային հիմնարկի մասին աղբանության, եկեք հարցնենք, թե ով է ձեռք բերել Եվրո 3 ստանդարտի աղբանության մեքենաները, որոնք այսօր շարքից դուրս են եկել։ Ես այս շարքը կարող եմ անթիվ շարունակել, որովհետև անձամբ ինքս 5 տարի եղել եմ ավականու անդամ, եւ հիմա նաեւ որպես փոխքաղաքապետ շարունակում եմ իմ աշխատանքները։ Պարզապես վստահ չեմ, որ այդ առիթը մոտ ժամանակներս կստեղծվի, որովհետև երևի պարոն Մարությանը պարզապես պատրաստ չէ լսել իրական քննադատություն եւ իրական դիալոգի մեջ մտնել ավականու գործընկերների կամ առհասարակ որևէ մեկի հետ։ Շնորհակալություն պարոն Գրիգորյան արտահերտ ելույթով։ Քանի որ պարոն Մարությանի որոշ մտքեր կոնկրետ իմ կողմից համակարգվող ոլորտներին են վերաբերվում, ես չեմ կարա չարձագանքեմ, բայց ես էլ նույն ուրախությունը ապրեցի, ճիշտ ասած պարոն Հովանեսյան, որ վերջապես ինչ-որ դիալոգ, ոչ թե ստատուսներով գրել, որ գոնե այժմ վստահես, որ այդ մտքերը այդ մարդն է էլի արտահայտում, գոնե այդ առումով ուրախալի է, կարողանանք արձագանքել, բայց այո, ես մի բան չեմ կարում հասկանալ, լավ, այս կապրիզները երբ են դադարելու, էլի դեբատի ֆորմատ կար, հաղորդավար էին չէր, հիմա այս ֆորմատում ելույթի տևողությունը ինչի, այսինքն միշտ կա արդարացում եւ ինչ որ պատճառաբանություն ա բերվում, դե մենք ինատով ելույթ չվերցնենք, ժողովուրդ ջան, կանոնակարգ կա, եթե տենց բան էիք ուզում, նպատակ չունեիք շոուի վերածելու, լավ, կարեք նախապես օրինակ քաղաքապետի հետ, ես կարծում եմ հնարավոր էր էլի ասել, որ սենց ցանկություն ունենք, չէ, գոնե քննարկել,
Չէ, բավարարումը բնականաբար հնարավոր չէ, բայց մենք որոշել ենք, մենք մեզ որոշել ենք ելույթ չունենանք, ուրեմն կարանք 10 րոպե ելույթ ունենք, դա ի՞նչ մոտեցում։ Լավ, առարկայական։ Տոմսային համակարգը 2 տարով հետաձգվեց, համարի արել են։ Գիտեք, մի հատ հրաշք է այս տենդենսը, ես դեռ նախընտրական քարոզարշավից նկատել եմ։ Պարզվում է, ամեն ինչին ընդամենը մի ամիս ժամանակ էր մնացել, որ մի ամիս էլ պաշտոնավար էր պարոն Մարությանը, ամեն ինչ արված էր լինել, այ ո՞նց այդ մի ամիսը չհամբերեցինք, էլի։ Որ պայմանագիր են, որ մրցույթը արդեն հաղթող էր եղել նոր, ենք պայմանագիրը սկսել բանակցել մեջը ինչ գրենք, չգրենք, այդ պայմանագիրը։ Ու լավա չեն ասում, որ չեղարկեցիք այդ մրցույթը ծերուզած մարդուն բերեք, որտեղ նույն կազմակերպությունն է հաղթել, ուղղակի երկրորդ ավելի գրագետ մրցույթ է կազմակերպվել, որպեսզի նորմալ գան մարդիկ հասկանան, ինչի տակ են մտնում, կոպիտ ասած, քաղաքն էլ ինչ ակնկալի։ Կամ այդ ամանորյա ծախսերից, ուրեմն բան Մարության, ձեզ ասեմ, քանի որ ստեղ չեք, հուսով եմ կնայեք, չնայած մեծ հույս չունեմ։ Ուրեմն այդ տոնածառը, որ գնել եք, եթե մենք ուզենայինք ցույց տանք, որ դուք վատ տոնածառ եք գնել, ապա պարոն Ավինյանը տեղյակ է։ Անցած տարի այդ տոնածառը ձեր հայտարած մրցույթից հետո ջարդուխուր դեղած վիճակում էր, ու մենք ահագին ջանք ենք դրել ժամանակ ու գումար, որպեսզի այդ տոնածառը վերականգնենք, որտեվ այո, մոտ 80 միլիոն, իդեպ էլի 1 անձով, ես մի քանի անգամ խնդրել եմ գործընկերներին, ասում եմ Ժորժ ջան, այդ 1 անձերը մի շարկեք, դուք էլ եք ժամանակին այդ միջոցառումը 1 անձով արել, տոնածառը 1 անձով գնել, բայց ես դրա մասին չեմ խոսում, եկեք դուրս գանք դրանից, բայց փաստորեն անգամ պարոն Մարությանը այդ պոպուլիստական օրակարգից չկարողացավ դուրս գա, կամ որ ասում եմ գնացի պոլիկլինիկա, այդ սարքավորումները չկա, ժոր ձեր մոտ քաղաքական ամնեզիա է, ես չեմ կարում հասկանամ, դուք մոռացել եք, որ քաղաքային իշխանություն եք եղել, որ դա ձեր պատասխանատվությունն է, որ այդ առաջի, այդ հարցի առաջի հասցեատերը դուք եք, այսինքն դուք ո՞ւմ եք այդ հարցը տալիս, ես ուզում հասկանամ, էլի։ Եվ այդ ամնեզիան, իդեպ հատուկ է շատ ձեր խմբակցության անդամներ, որ մեկ-մեկ ես նստում, լսում ես մարդիկ, որ խոսում են, հասկանում են, որ այդ իրենց հարցի հասցեատերը հենց իրենց քաղաքապետն է, իրենց քաղաքական թիմի ղեկավարն է առաջին հերթին։ Եվ նորից եմ ասում, այդ կապրիզային ոճը, ելույթի տևողություն, դեբատներ եւ այլն, կա ամեն ինչի ֆորմատ, մարդը կամ դրան պատրաստ է, կամ պատրաստ չի, կամ կարողանում է խոսել եւ պատասխաններ լսել, կամ չի կարողանում, դուք չեք կարողանում, ժողովուրդ։ Եվ որ ասում եք կառուցողական մթնոլորտից չխոսեք, ի՞նչ եք էլ սա որոշումները բոյկոտում եք, ի՞նչ կառուցողականի մասին է խոսքը։ Այսինքն անգամ հարցեր, որ քննարկվում է ձեր առաջարկները ընդունվում են, պարոն Գալջյանը չի թողի ստեմ։ Այտենց բան ասենք քաղաքականության գոյություն չունի, 3 հատ առաջարկ ամենից 3-ն էլ ընդունվի, գաս ասած, բայց ես մեկը չեմ քվեարկում։ Մի քիչ ուսումնասիրեք, հասկացեք էլի այս ֆորմատում ամեն ինչի չէ, ասել գնալով չի։ Եթե մենք առանց մեծ ցանկության իհարկե, բայց ուժ են գտնում մեր մեջ, ձեր ասածները լսենք, դուք էլ համարձակություն ու ուժ գտեք ձեր տեղը, ասելուց հետո ձեր պատասխանը նստեք, լսեք, նոր գնացեք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն արտահերտ ելույթով, պարոն Փամբուղջան։ Ես շատ կարճ, հարգելի քաղաքապետ, ավականու հարգելի անդամներ, ուղղակի մի երկու նախադասության կամ ռետորական հարցի կամ գուցե իրական հարցի չեմ կարող չպատասխանել։ Պարոն Մարությանը հնչեցրեց, թե ինչն ենք տոնում։ Պարոն Մարության եւ ազգային առաջընթաց եւ Մայր Հայաստան Դաշինքի ներկայացուցիչներ տոնում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը կա եւ սուվերեն պետություն է։ Իհարկե ականջահաճո այդ պաթոսային նախադասությունները, որը որ հաճախ խնչում են այս ամբիոնից, այդ երկու մեր գործընկեր ֆրակցիաների ներկայացուցիչների կողմից, բնականաբար կարող է շոյել շատ ու շատ մարդկանց ականջներ, հաճելի լինել լսելը, լայքեր հավաքել այդ վերնագրերով, որտեղից որ այստեղ իրենք այդ ելույթները ունենում են, բայց ցավոք սրտի իրականությունը այլ է, կամ բարեբախտաբար այլ է, եւ իշխանության նաև հենց պատասխանատվությունը եւ դերը կայանում է նրանում, որ ինքը դուրս գա պաթոսից եւ ականջահաճո խոսակցություններից եւ խոսույթներից եւ առաջնորդվի երկրի շահերով։ Պարոն Մարության, ձեր հարցին ես պատասխանում եմ, այո, մենք այս ամանորին ընդառաջ տոնում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը դեռ կա եւ սուվերեն պետություն է։ Սա մեկ։ Եվ միշտ լինելու է, պարոն։ Եվ միշտ լինելու է, պարոն քաղաքապետ, այո, ճիշտ հավելում։ Իդեպ, այստեղ կարող ենք դնել բազմակետեր եւ
սպասենք արձագանքների, թե ովքեր այս մասով կունենան առարկություններ։ Իսկ երկու ֆրակցիաների միաժամանակ լքել է, սա նախորդ ելույթի ապացույցներ, որ այն դաշինքը, որ մեզ մեղադրում են տարբեր դաշինքների մեջ կամ տարբեր համագործակցությունների մեջ, հենց ներկա պահին հանրությունը տեսնում է, թե որ երկու խմբակցությունները լքեցին բյուջեի քննարկումը և չհայտնեցին դիրքորոշում, և հետագայում 2024 թվականի կատարված աշխատանքների հետ կապված, հարգելի և սիրելի երևանցիներ, Մայր Հայաստան և ազգային առաջընթաց խմբակցությունները չունեն որևէ մասնակցություն որպես ձեր կողմից ընտրված ավականու անդամներ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ Տիկին Խաչատրյան արտահերտ ելույթով։ Մի տեսակ սովորել ենք արդեն պարոն Մարությանի ուրվականի հետ խոսելը, դե ոնց բոլորս, պարոն Մարության, լրությունը պերճախոս կլիներ արտահայտությունը հենց այսօրվա մասին էր։ Պարոն Մարության, այո, Երևանը կորցրեց քաղաքապետ, բայց ես ուրախ եմ, որ երևանցիները նորից վերագտան իրենց սիրելի դերասանին մոնոներկայացումներում։ Եթե դուք սկզբում, հա, ձեր խմբակցությունը ոչ թե զորբայությամբ, այլ խնդրեր ելույթի հնարավորություն, դուք դա մի գուցե և ստանայիք, դուք գերազանցեցիք նույնիսկ 10 րոպեն, ես այդ ժամանակը պահում էի։ Պարոն Մարության, խոսում էիք նոր տարվա ծախսերից, թե ինչ սրտով արցախցին երեխաներին էիք բերում, օրինակ, ինչ սրտով ենք անում ամանորի միջոցառումները։ Բա դուք քանի ներկայացում եք 19 թվից խաղացել հրհրալով ու մարդկանց ուրախացնելով, բա ինչ սրտով էիք բեմում խաղում։ Պարոն Մարության, խնդրում եմ, ձեր ներկայացումների սցենարներն ու դրանց համար ծափահարություններ քաղաքապետանի դահլիճից դուրս փնտրեք, կամ կարող եք նաև ձեր արդեն իսկ գործընկեր դարձած կուսակցության հետ համատեղ դուք ձեզ ծափ տաք, կամ ձեր համատեղ տերերը, որը արդեն իսկ ակնհայտ է։ Շնորհակալություն։ Խնդրում եմ, Տիկին Խաչատրյան, կորեկտ ամեն դեպքում։ Վերջ ավարտվեցին ելույթները, պարոն Ավագյան, խնդրեմ։